Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պան Ստեփանյան, թեև իշխանությունները պնդում են, որ հայ գերիների վերադարձի թեման բոլոր հարթակներում քննարկման առարկա են դարձնում, այդուհանդերձ ահազանգեր են հնչեցվում նաև մասնագիտական շրջանակների կողմից ու հանրային, որ բավարար չափով աշխատանք չի արվում, հակառակ պարագայում արդեն կունենային արդյունքներ։ Խնդրեմ ձեր դիտարկումները։ Այդ ահազանգեր հնչեցնողներից մեկը նաև ես եմ, եւ այո, ես կարծում եմ, որ բավարար չափով քաղաքական հարթակում բավարար չափով ջանքեր չեն ներդրվում պատանների եւ գերիների վերադարձի ուղղությամբ, եւ ամենավերջին ապացույցը դրա ՄԱԿ գլխավոր վեհաժողովի թե վարչապետի ելույթում եւ թե ընդհանրապես այդ ժամանակահատվածում ուրեմն տարբեր պետությունների հետ հանդիպումներում գերիների եւ պատանների թեմայի ընդհանրապես չանդրադառնալն է։ Ես իրապես չգիտեմ, մի գուցե ոչ հանրային ինչ-որ բան արվում է, բայց առնվազն այն շահագրգիռ կողմերը, որոնք որ պետք է առնվազն տեղեկություն ունենան, թե ինչ է կատարվում, բոլորի հետ էլ ունեմ կապ, խոսում եմ եւ չենք տեսնում այդ քաղաքական որոշակի հստակ գործողությունները։ Էլի առիթ ունեցել եմ ասելու, որ իրավական դաշտում արվում է զուտ մարդիրակների եվրոպական դատարանի միջոցով կամ այլ ճանապարհով, բայց մենք բոլորս տեսնում ենք եւ 20 թվականից հետո համոզվում ենք, որ իրավական ճանապարհով այս խնդրի լուծմանը հասնելը ուղղակի անհնար է եւ պետք է ուժեղ քաղաքական ճնշում բանեցնել Ադրբեջանի վրա, որը ցավոք սրտին եւս մեկ անգամ պետք է արձանագրենք, որ չի արվում։ Չի արվում, թե ի վիճակի չեն հաշվի առնելով աշխարհաքաղաքական իրավիճակը։ Գիտեք, դա ամբողջությամբ հումանիտար հարց է եւ աշխարհաքաղաքական իրավիճակը դրա հետ որևէ առնչություն չունի, եւ ինձ համար է զարմանալի է, որ այդ հարցը 100 պաշարջի չի հասցեագրվում, որովհետեւ ըստ էության այն որևէ, օրինակ, եթե վերադարձի իրավունքի մասին ենք խոսում, անընդհատ բերում են այն արգումենտը, որ Հայաստանը ինքը անվտանգային խնդիրներ ունի, բայց պարագայում սա ամբողջությամբ հումանիտար բնույթի հարց է։ Ինչն է պատճառը, որ նորմալ ձևով հարցը առաջ չի մղվում։ Մանավանդ որ գիտենք, որ Ադրբեջանը տարբեր առիթներով էլ ապացուցել է, որ այս հարցը իր համար քաղաքական հարց է եւ ինքն քաղաքական շահարկման, քաղաքական սակարկման հարց է։ Ըստ այդմ պետք է, այսինքն, քաղաքական դաշտում է հարցի լուծումը եւ պետք է ավելի շատ ջանքեր ներդրվեն հասնելու որոշակի արդյունքների։ Շնորհակալ Ստեփանյան, նկատում եմ հալով, որ այս իշխանությունների կողմից ստացած բազմիցս միախավորում են արցախցիները, արցախի պաշտոնյաները, տեսնում են, հա, մեկնաբանություն պարոշան Հովանյանի հասցեին եւ այլը։ Հնարավոր համարում եք, որ պարզապես այս իշխանությունները չեն ցանկանում ծախսում բաղվող արցախի ռազմական քաղաքական գործիչներին այստեղ տեսնելու։ Ինչի հացը կոպիտել։ Ես չեմ կարող, տեսեք, ես սիրում եմ ընդհանրապես ստակ փաստերով եւ կոնկրետ վերլուծություններով խոսել։ Չեմ կարող նման եզրակացություն անել, բայց ինձ համար դա տապարտելի եւ քննադատելի է, եւ արցախցիների հասցեին հնչող բոլոր վատ խոսքերը, այդու նաեւ արցախյան իշխանությունների եւ այս ուղությամբ չներդրվող ջանքեր, սրանք հանգամանքներ են, որոնք երբ որ իրար կողք ենք դնում, ձեր եզրակացությունը խիստ տրամաբանական է դառնում։